Պետական գիրատեսչություններում դժգոհության ալիք է բարձացել։ Վարչապետի աշխատակազմից հրահանգել են առնվազն 10% կրճատել 2026 թվականի բյուջեի իրենց հատկացված ծախսերը, քանի որ դրանք պետք է ուղղվեն հետպատերազմական խնդիրներին, մասնավորապես սոցիալական ծրագրերին։ Եթե որոշ գիրատեսչություններում մտահոգված են, որ տարեվերջին կարող են աշխատավարձի խնդրի արժև կանգնել, ապա կան նախարարություններ, որոնք նորմալ են ընդունում այդ պահանջը։ Հրապարակին ասացին, որ ընդամենը բյուջեի վերապաշխում է տեղի ունենալու, և երկրորդական ծրագրերի համար նախատեսված գումարներն ուղղվելու են սոցիալական ծրագրերին։